Ջերուսման ամբողջական խնայող համակարգ, գումարած 100,000 դրամ արժողությամբ սերտիֆիկատ, բաժանած 18 ամիսների հավասար է 0% տոկոսադրույք։ Մանրամասները idealsystem.am։ Պարոն Հովակիմյան, իշխանությունը այս պահի դրությամբ նախընտրական արդեն շտաբի պետ է նշանակել եւ տեղեկություններ կան նաեւ մամուլում բարբերաբար գրում են, որ դեռևս չի փակվել արտահերթ ընտրությունների անցկացնելու հարցը։ Արդյոք ԿՀ-ն պատրաստվում է արտահերթի, այսինքն կա որոշակի այդպես ազդակներ, որ դուք հնարավոր է արտահերթ ընտրությունների պատրաստեք, թե ընթացքը ձեր այս պահին այնպես է, որ դուք հերթականին եք պատրաստվում։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատրաստվում է հերթական ընտրություններին հարգելի լրագրողներ։ Ավելին, կենտրոնական ընտրական հանձնաժողովը պատրաստվելով հերթական ընտրություն երբեք չկարող, այսպես ենք, բացառել արտահերթ ընտրությունը, որտեղ դա կայի տիրույթը չէ, դու քաղաքական հարց եք բարձրացնում, բայց ես շարունակեմ ձեր հարցի ակունքը այն փաստներ, որ քաղաքական ուժերից մեկը գալիք ընտրությունների շտաբի պետ է նշանակում, այսինքն ինչից է ձեր այդ հարցը։ Տեսեք, կուսակցությունները, իրականում կուսակցությունները կարող են օրինակ շտաբի պետ նշանակել ընտրությունների ավարտի հաջորդ օրը։ 5 տարվա ընթացքում օրինակ հաջորդ ընտրություններին պատրաստվելու համար քաղաքական ուժերը կարող են իրենց շտաբը կազմավորել, այսինքն կուսակցության ներքին կառուցակարգային որոշումները չեն կարող համապետական միջոցառման ակունքը լինել։ Եվ հակառակ, այսինքն, այս ինչի համար այդ մոլորությունը, քանի որ մեզանում այդ մոլորությունը կա, որ օրինակ կուսակցությունները, քաղաքական ուժերը պիտի ակտիվանան բացառապես ընտրություններ նշանակելուց հետո, այստեղից է գալիս։ Այսինքն մեր իրականության մեջ ընտրություններ նշանակելուց հետո կուսակցությունները ընդհակառակ պիտի ավելի իրենց, որտեղ սկսում է օրենքի սահմանափակումները, մինչև սահմանափակումները, մինչև ընտրության նշանակումը սահմանափակումները քաղաքական ուժերի համար չեն գործում։ Այսինքն կուսակցությունները ավելի ազատ են մինչև նշանակումները գործելու։ Այս տարբերությունը, որ անդադ շփոթություն առաջ։ Իմ հարցի այսպես բուն բովանդակությունը մեղը հետևյալն է, որ ենթադրենք Նիկոլ Փաշինյանը որոշեց նոյեմբերին 10-15-ին արտահերթ անել։ ԿՀ-ն կարող է այդ կարճ ժամանակում նախապատրաստվել, դուք կարողանալու եք հասցնել, այդ է հիմնական, եթե օրինակ արտահերթ լինի այդ ընթացքում ԿՀ-ն կհասցնի դա։ Ժորժ ջան, սահմանադրությունը նայել եք, ԱԺ կանոնակարգը նայել եք։ Ժամկետներ պայմանականորեն։ Չէ, պայման, այդ եմ ասում, երբ որ դուք հիմի հարցնում եք օրինակ ման այդ քաղաքական ուժը, տվյալ դեպքում ազգային ժողովը, կառավարություն, ազգային ժողով, վարչապետ, այսինքն իրենք այդտեղ գործընթացը շատ հստակ է։ Եթե նայեք սահմանադրության կարգավորումները, սահմանադրություն, ԱԺ կանոնակարգ, կարգավորությունը կտեսնեք, որ միջակայքը մոտ 60 օր պլյուս է։ Այսինքն արտահերթ ընտրությունների կազմակերպման համար կա օրենսդրությամբ սահմանված ժամկետ։ Եթե նման պրոցես լինի, նման, այսպես ենք, իրավիճակ լինի, կենտրոնական ընտրական հանձնաժողովը, ընտրական համակարգը համոզված եք պատրաստ լինել, բայց այստեղ ես ձեր հարցի, ոնց ասեմ, կապը, որ ասում եք շտաբի պետ է նշանակել դրա համար։ Ես այդ եմ ասում, ինքը կան այդպիսի բաներ, հնարավոր է, որ արտահերթի գնանք, ընդհանրապես հարցը դա է։ Լավ, արեք գործող ընտրություններից խոսենք։ Պարոն Հովակիմյան, արձանագրվեց, որ ընտրություններից ընդամենը 1 օր առաջ իշխանական թեկնածուն ՔՊ-ի մասնակցում է Խոյ համայնքում ինչ-որ բարեգործական միջոցառման, սուպրասեղաններ են բացվել, նաև ՀԿ-ներից մեկը հանցագործության մասին հաղորդում ներկայացրեց։ Այս մասով ԿՀ-ում կա ուսումնասիրություն, թե ոչ, արդյոք ընտրությունների օրը հայտնի դառնալուց հետո նման միջոցառում անել է իշխանական թեկնածուի մասնակցությամբ խնդրառույց է, թե ոչ, եւ մեկ հարց էլ ականատես դիտորդական առաքելությունը հայտնում է, որ վաղ Արմավիրի մարզպետը աշխատանքային ժամին քարոզչությամբ է զբաղված իհոկոտ իշխանական թեկնածուի, այս մասով էլի կա ձեր հանձնաժողովում ուսումնասիրություն, թե ոչ։ Նախ ոչ թե ընտրությունների օրից 1 օր առաջ, ես ուղղակի ձեր սխալ ինֆորմացիաների մի հերթով ուղղեմ, այլ քարոզարշավի պաշտոնական մեկնարկից 1 օր առաջ։
Որտեղ ընտրությունները դեռ չեն տեղի, ընտրությունների օրվա հայտնի դառնալուց։ Ընտրությունների օրը հայտնի է դարձել օգոստոսին, երբ որ ընտրությունները նշանակվել են։ Այսինքն որտեղ ընտրությունները երբ որ նշանակվել են, հայտնի էր, որ նոյեմբերի 16-ին կունի նշանակած օր, այդ օրն է պետք է։ Իսկ ինչի համար եմ սա արձանում, որ քարոզ արշավը քանի չի մեկնարկել, դա մեր տիրույթը չի։ Դա շատ լավ ասացիք, դիմել են հաղորդում են ներկայացել, դա իրավաբանների տիրույթն է։ Այսինքն այստեղ ընտրական համակարգինը չի։ Իհարկե ինքը ընտրատարածքային ընտրական հանձնաժողովն է ընտրությունների կազմակերպում, նաև վերահսկողություն, բայց ԿՀ-ն հասկանալի է, որ ԿՀ-ն որպես վերադաս հանձնաժողով գործընթացների նկատմամբ վերահսկողություն ունի, որպես եթե ինչ-որ բաց մնաք, ԿՀ-ն փորձում է օժանդակել, որ բացերը ու այս դեպքում ըստեյության մեր տիրույթը, դա իրավաբանների տիրույթն է, դա մեր տիրույթը արդեն քարոզարշավի փորձն է։ Հաջորդ ինչ վերաբերում է ականաց ասում եք ես օրինակ չգիտեմ ինքը արձակուրդում է, արձակուրդում չէ, այդ դա համար եմ ասում, այստեղ վարչապետի կայքում եւ արգլիսում չկա։ Հարգելի է, տեսեք, եթե կա կոնկրետ տվյալ դեպքում խոսքը վարչական ռեսուրսի չարաշահման մասն է, որը ենթադրում է անձի նկատմամբ որոշակի իրավական գործընթաց։ Կլինի պաշտոնական փաստարկված դիմումը կքննվի ընտրատարածքային հանձնաժողովը դիմումը կքննի դիմումին կտա իրավական ընթացք տեսեք տեղական ինքնակառավարման մարմինի ընտրությունները կազմակերպում են համապատասխան ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները կենտրոնական ընտրական հանձնաժողովը որպես վերադաս իրականացնում է վերահսկողություն անդադ այսպես ընկալում կա որ ԿՀ-ն նայողի դերում եք նայում մենք վերահսկողի դերում ենք խախտում արեց ինչ արեց երբ որ չէ նայող մենք հարգելիս մենք իրականացնում ենք վերահսկողություն հիմա այդ վերահսկողության շրջանակներում արմավիրի մասը ասում եմ եթե կլինի դիմում բողոք կլինի փաստարկված դիմում բողոքը իր այսպես ենք լուծումը չի ստանա եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը կտեսնի որ ինչ որ խնդիր կա այստեղ որովհետեւ այդ նույն դիմումատունը կարող է նաեւ ԿՀ-ին էլ դիմել եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովը իր վերահսկողական գործիքների շրջանակներում համապատասխան միջոցներ կձեռնարկի բայց հայտարարությունը բավարար չի որ արդեն ինչ որ գործընթաց սկսվի ուսումնասիրություն գոնե հարգելի Նարեկ ջան երբ որ դուք կամ ցանկացած անձ հայտարարություն է անում ինչ որ բան դա գնեք դա ասել որ դա հիմք է այն էլ որպեսզի կենտրոնական ընտրական հանձնաժողովը ինչ որ բան անի ես քիչ դժվարանում եմ որտեվ այո բոլոր մամուլի օրինակ այստեղ նրբությունը ինչու է կան որտեվ մամուլի օրինակ հրապարակումները մենք լռելային փորձում ենք հասկանալ ամեն հրապարակման ներքո ինչ է։ Այս պարզապես խոսքը ԿՀ-ում հավատարմագրված դիտորդական առաքելության մասին։ Ասում եմ դրա համար կրկնում եմ կներեք ես չգիտեմ կարող է արդեն թիվ 14 հանձնաժողովում կարող է նույնիսկ դիմում էլ լինի։ Այսինքն կարող է այս ընթացքում օրինակ դիմումը ներկայացված լինի։ Ես կրկնում եմ այս բանը ես տեղեկություն չունեմ։ Եթե կլինի դիմումին ընթացք կտրվի։ Եվ պարոն Հովակիմյան, փաստորեն դուք այդպես էլ ականջալուր չեղաք այն մտահոգություններին եւ հասարակական կազմակերպությունները խոսեցին այդ խնդրի մասին եւ չհրաժարվեցիք այս պաշտոնից, որովհետեւ խնդրահարույց էին համարում ձեր անկախ համարվող հանձնաժողովի նախագահի պաշտոնում լինելը հաշվի առնելով այն հանգամանքը, որ եղել է կուսակցական, վարչապետի հետ անձնական կապեր եք ունեցել, դուք ինչու ականջալուր չեղաք դրանց եւ հրաժարական հասարակական կազմակերպության ներկայացուցիչներին, որոնք հայտարարություն էին տարածել եւ անընդունել էին համարում ձեր նշանակումը այս պաշտոնում։ Հասարակական կազմակերպությունները իրացրել են իրենց իրավունք հայտարարություն տարածելու։ Ես իրացրել եմ իմ իրավունք։ Համտեսելն էր ձեր իրավունքը, բա որն էր։ Իմ իրավունքն էր ընտրվել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ։ Ես իրացրել եմ իմ իրավունքը, իրենք իրացրել են իրենց իրավունքը եւ ասեմ նույն այդ հասարակական կազմակերպությունների հետ մենք արդեն այսպես ենք նոր փոխհարաբերության շրջան որպես նախագահ ասեք մենք շատ լավ համագործակցային հարաբերություն ունենք եւ ավելին ես կասեմ չի կարող որևէ լինի հասարակական կազմակերպություն լինի
լրագրող, կլինի քաղաքական գործիչ, որևէ փաստ կամ մեղադրանք բերել, որ իմ կողմից որպես նախագահի որևէ կողմնակալություն է դրսևորվել։ Բայց կասկածներ կան, պարոն Հովհաննիսյան, ձեր եւ Նիկոլ Փաշինյանի մտերմությունը հաշվի առնելով ձեր քպական լինելը։ Հարգելիներս, դա հիմք է, որ մարդիկ կասկածեն։ Ուրեմն սա ինչի մասին է, օրինակ կարող է լինել կասկած, որ ես 20 տարի լրագրող եմ եղել, վերջ։ Այսինքն ինչ։ Այսինքն չէ։ Այդ կապ ունի որտեղ եմ եղել եմ ՀԺ-ում, եղել եմ Պանորամայում, եղել եմ ժողովրդում եւ դեռևս ժամանակի ղեկավարի եւ իսկ բամյուս լրատվամիջոցը բաբու։ Եվ որ նրանց հետ Չէ, հետո Թոմասյանը լծակներ ունի ԿՀ-ի վրա։ Այսինքն ձեր համար նախկին մասնագիտությունը, նախկին զբաղմունքը մեղադրանք է, որ մարդը հանցագործ չէ։ Տեսեք, եկեք մի հատ հստակություն, էլի, որպեսզի ձեր այս կասկածը այն մասին է, արդյոք դուք պոտենցիալ հանցագործ կողմնակալություն կա, նախագահի կողմնակալությունը հանցագործություն է։ Հարգելի Նարեկ, կրկնում եմ, կը նախագահի կողմնակալությունը դա հանցագործություն, երբ որ դուք զուտ իմ նախկին մասնակցության, իմ ընկերների, չգիտեմ ընտանիքիս անդամների, մյուսի հետ կապված անձիս, այսպես ենք նման կասկածի տակ եք դնում, դուք ուղղակի ինձ մեղադրում եք պոտենցիալ հանցագործ լինելու մեջ։ Այսինքն այստեղ չէ։ Հանելը երբ է հանցագործության մեջ։ Խնդիր չի, կրկնում եմ, խնդիր չի, որովհետև մարդու նախկին աշխատանքը խնդիր չի։ Եթե մարդու նախկին աշխատանքը, նախկին պաշտոնը լինի խոչընդոտ որևէ պաշտոնում ընտրվելու համար, դա սահմանադրությամբ, եթե օրինակ սահմանադրական անկախ մարմին է, օրենսդրությամբ, եթե սահմանադրությունը ասում է օրենսդրությամբ պիտի կարգվի, ինքը այնտեղ կսահմանվի։ Կար սահմանադրական պահանջ, որ պաշտոնավարման ժամանակ մարդը չի կարող լինել, ոչ միայն չի կարող լինել կուսակցական, նաև պիտի քաղաքական զսպվածություն պահպանի։ Կոնկրետ նախագահ եւ ընտրական հանձնաժողովի անդամները պիտի պահպանեն զսպվածություն։ Եթե դուք ինձ գբերեք մի փաստ, որ ես քաղաքական զսպվածություն եմ խախտել, ես արել ինչ որ կողմնակալ գործ, խնդրեմ, բայց անընդհատ, ասում եմ, կրկնում եմ, ես 20 տարի էլ լրագրող եմ եղել, հետո ու հենց ընտրական ոլորտն եմ լուսաբանել ու կարող եմ ասել, որ բաց չեմ լուսաբանել, ասել չէ։ Պատրաստ եք ասել ոչ, Նիկոլ Ինչին, այսինքն չէ, մի րոպե, այսինքն դուք հիմի ձեր հարցի էությունը, այսինքն Նիկոլ Փաշինյանն արդեն անուղղակի մեղադրեցիք հանցագործության մեջ, որտի նման բան ասելու համար ինքը պետք է հանցագործության գնա, իրան մեղադրեցիք, որ ինքը հանցագործ է դառնալու։ Ես էլ արդյոք դե ինքը որ հանցագործություն ունի, ասելու եմ չի։ Հասկանում ձեր անմեղ հարցեր տա, չէ, ես հարգելի Նարեկ ջան, ես լինելով նախկին ձեր գործընկեր, ես ասում եմ, ձեր հարցը կոնկրետ մեղադրանք է պաշտոնյայի նկատմամբ, այսինքն, երբ որ դուք ասում եք պատրաստ եք ասել ոչ, ինքը ուրեմն տեսեք, ամբողջ լրագրողական աշխարհի եւ լրագրողների հմտությունը կանոնման, եթեով կարելի է այնպիսի մեղադրանքներ հնչեցնել եւ հետո ասել ես մեղադրանք չեմ հնչեցրել։ Լրագրողի մասնագիտությունը այնպիսին է, որ լրագրողություն կա, որ այսպես ոգևորվեցիք պարոն Հովհաննիսյան, գիտեք կարող եք, տեսեք, ինչի համար եմ ասում, դուք կարող եք, ես բուրը ախր Տարեք ասում է բուրըն արձագանքից, հարգելիս կարող եք, տեսեք դու հիմի կարող եք նույնիսկ անցնել վիավորանքի, որովհետև ես ձեզ չեմ կարող պատասխանել, որովհետև ի պաշտոն է, դուք անընդհատ եք վիավորում, դուք անընդհատ թաքնված վիավորում եք, և դուք գիտակցելով, չէ, ես ասում եմ, դուք շատ ազնիվ եք, հարգելի Նարեկ, դուք շատ ազնիվ եք, դուք թաքնված վիավորում եք, հետո ասում եք ինչու եք այդպես ագրեսիվ պատասխանում, այո, կարող եք,
Շարունակեք, կարող եք ուղղակի վիավորան, որտեղ գիտակցում եք, որ պետական պաշտոնյայի հետ գործ ունեք, որ ձեզ համարժեք պատասխան չի տալու, եթե դա շատ լավ առիթ կլինի, որպեսզի մի հատ էլ ասենք, դրա այդտեղից հետաքրքիր հարգելի Նարեկ, դուք կարող եք շարունակել, որովհետև դուք ձեր հարցի մեջ արդեն վիավոր եք։ Այլ տպավորություն չեմ կարող ես ստեղծել, ես ձեր մոտ ոչ, ես ինչպես հարգելի Նարեկ, ես ինչպես կարող եմ ձեզ մոտ այլ տպավորություն ստեղծել, երբ որ դուք ինքներդ եք տպավորություն ստեղծողը։ Այո, կարող եք Նիկոլ Փաշինյանին մերժել, թե ոչ, եթե ինչ-որ հակաօրինական առաջարկով հանդես գա պարոն Հովհակիմյան։ Ես ցանկացած հակաօրինական առաջարկ, ցանկացած հակաօրինական խնդրանք, հակաօրինական իմ մոտ չի կարող անցնել։ Այստեղ ես իմ պահանջը ձեզանից որպես լրագրողի ընդհանրապես բարեխեղճության, որպեսզի դուք ձեր հարցադրումների մեջ վիավորանք, թաքնված մեղադրանք, վիավորանք չդնեք, ընդհանրապես ես ընդհանրապես փորձում եմ 20 տարվա մասնագիտությունը պաշտպանել, ընդհանրապես որտեղ լրագրողական կյանք իմ կյանքի ամենապայծառ շրջաններից է եղել, բայց ես տեսնում եմ ոնց է իմ պայծառ մասնագիտությունը պայծառ, ասենց ասած, ձևերով անարգվում։ Այս դա եմ ուզում պաշտպանեմ։ Ես հույսով եմ, որ ես փորձում եմ իմ անցյալը պաշտպանել։ Անհարկի եմ ասում, որ լրագրողի մասնագիտությունը, այսպես ասենք, շատ վատ ձևի անարգվում է։ Մաղթում այդ պաշտպանությունը, շնորհակալություն, պարոն։ Ես եմ շնորհակալ ձեզանից։